ՀԱԿ-ի անդամները։ Ինչ եք անում։ Սա Հայաստանի ամենամեծ ընկուզի այգիներն է, պարոն վարչապետ։ Մեծ Ինչքան է տարածքը։ 310 հեկտար։ Այս ոլորտում էլի ունեք ներդրումներ արած գյուղատնտեսության։ Հիմնականում ֆիքսվում ենք ընկուզեղենի։ Չէ, նկատի ունեմ, չէ, նկատի ունեմ այս պահին սա ձեր առաջին ներդրումն է ոլորտում։ Այո, Հայաստան։ Ընկուզի։ Իսկ ուրիշ երկրում այս ոլորտում չկա, բայց խորհրդականներ շատ ունենք, էլի ուղղակի մի հատ փոքր պրեզենտացիա հետո ունեմ, կներկայացնեմ շատ Շատ լավ, շատ լավ։ Ինչի Հայաստանում, ինչի ընկուզել։ Բահ մոռացան։ Ես մեկն է, ներեք, ես մեկն եմ, ուղղակի տեղադրում ենք, որ չընկնի։ Հա, հա։ Առաջի Շատ լավ, շատ լավ։ Դե ով կպահի։ Ով կպահի։ Ոչինչ, որ քարերն էլ հետն են գնում։ Հա։ Դե կառավարության նիստերում թող սրա մասին եմ ասում էլի, որ հիմա ազատ հողերը, քանի որ հիմա սենց հողերն են, եւ ներդրումներն էլ ստեղ են։ Մի րոպե, հոպ, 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 սպաս, մի րոպե։ Սպասեք, հողը տապ։ Շատ չի, հոգնել։ Չէ։ Դե տնկում ենք, նորմալ տնկենք։ Պապան անենք, սենց չի լինի։ Իսկ այս բանը գաճաճ ընկուզներ են, թե բարձր։ Չէ, բարձր իրակ իսկական։ Եկեք առաջ ջուրներ։ Դե մեկ հատ կաթիլային ունենալու է, չէ՞։ Ունենք, արդեն ունենք։ Այսքան բան չանենք։ Պատրաստում են նորն էլ ծրագիր։ Քանի հեկտար է կոնկրետ էս։ 310 հեկտար հողն է, պարոն վարչապետ, բայց իհարկե ամբողջությամբ Քանի կտորով եք առել հողը։ 3 կտորով, չէ, քանի կտորով, 25, 27 ու մեծ դժվարություններով, որովհետև հենց էցինք առնել, գինը եռապատկվեց մի անգամից, էլի։ Այնտեղ իրականում Ինչքան եք ներդրում անում։ 13 միլիոն դոլար արդեն արվել է այս Ուրախ ենք, շնորհակալ ենք շատ։ Մենք ենք շնորհակալ նաև էկոնոմիկայի նախարարությանը, որ Ունենք աջակցության ծրագրեր ունենք այս դեպքերի համար։ Օգտվել են, օգտվելու են։ Շատ լավ, այսինքն ընկույզ, բացառապես ընկույզ։ Ու 1.5 միլիոն կիլո սպասում ենք։ Հիմա Հայաստանը բացասական սալդո ունի, այսինքն ներմուծվում է 1.5 միլիոն կիլո։ Հայաստան 1.5 կիլո ներմուծվում է, ներմուծվում է։ 1.5 միլիոն, հա։ Հիմա Այսինքն այս նոր տարվա չարազը լրիվ դրսից ենք բերում։ Հիմա հա, բայց հայկական 3600 տոննա։ Դեռևս, այո։ 5-ին 2900 տոննա։ Այսինքն իջնում է։ Այս այգիները, որ մտնում են շրջանառություն, արդեն Հիմա մենք մենակ էս մեր այգի, որ Հայաստանում ամենախոշոր ընկույզի այգին է, ինքը պետքա որ ծածկի այդ սալդոն։ Դե հույս ունենք հետագայում նաև արտահանման մասին է պետք։ Մենք արդեն խոսում ենք դրսի ընկերությունների հետ, իրանք սիրում են հայկական ընկույզը, որտեղ անալիզ են արել եւ իր որակը բավականին բարձր է։ Բայց դա քրտնաջան աշխատանք է, 7 տարի պետք է, 6 տարի պետք է սպասել։ Տեսա ճանապարհին ավազանը ջրի տեսա, որ Տեսա, հա, հիմա փոքր բան կանեմ, այնտեղ էլ ես ռեալ կյանքում Գնանք, գնանք պրեզենտացիան նայելու, շատ լավ։